բանտերն են մեր հայրենիքի մասն են եւ այն մարդիկ, որոնք գտնվում են այն քաղաքական բանտարկյալները, որոնք գտնվում են այսօր բանտերում, նրանք ամեն ազգի պատիվ կբերեին։ Այն նվիրյալները, լինի դա Շանթը իր ընկերներով, Հայկը Կյուրեղյան, Վալոդե Ավետիսյանը, նրանք պատիվ կբերեին որևէ ազգի, որը գտնվում է ավտորիտար բռնակալական ռեժիմի տակ։ Եվ մենք այստեղ ենք եկել ասելու, որ ռեժիմը հանձնվելու է քայլ առ քայլ, նահանջելով, ինչպես որ նահանջեցին մեկ ամիս մեզ պահելով այս եւ Վարդաշենում եւ Նուբարաշենում, իրենք մեր մարդասիրությունից դրդված չեն եկել։ Այն փաստը, որ մեր աջակիցների շնորհիվ, այն կառույցների շնորհիվ, որոնք ստեղծվել են, որոնք կան Հայաստանում եւ Սփյուռքում, այս ձայնը, բողոքի ձայնը հասավ շատ ազդեցիկ միջազգային մարմինների եւ այդ ազդեցությունը հերիք էր, որպեսզի ռեժիմը նահանջեր, խոսում են մասին, որ այո, քաղաքացիական անհնազանդությունն է ճանապարհը, ուրիշ ճանապարհ չկա Հայաստանում։ Քաղաքացիական անհնազանդություն մնալով օրենքի եւ սահմանադրականության դաշտում, բայց համառ պայքարով մենք հասնելու ենք քայլ առ քայլ նահանջին ռեժիմի եւ ի վերջո հանձնմանը։ Բանտերը, այն ամբողջ համակարգը, որը կա, արտացոլում են, խտացված ձևով արտացոլում են մեր երկրի իրականությունը։ Խտացրած, որովհետև իրենք հետ խորհրդային իրականությունն են արտացոլում։ Գուլագի վերջի մնացորդներն են բանտերը։ Բանտերը այսպեսին չպիտի լինեն, բայց որպեսզի բանտերը փոխվեն, պետք է շատ ավելի բարձր լծակներից փոխվի երկիրը։ Այս նեխած համակարգը առավել իրեն արտացոլում է հենց այս պատվալներում, որոնք գոյություն ունեն Հայաստանում։ Մենք պետք է հասնենք ի վերջո եւ երկրի վերափոխմանը, եւ բանտերի վերափոխմանը։ Կալանավայրը այնտեղն է, որտեղ ոչ թե հանցագործ է ծնվում, այլ հանցագործը ուղղվում է։ Մենք դրան պիտի հասնենք։ Ես բոլորիդ կոչ եմ անում եւ շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մեր աջակիցներին, որոնց ջանքերի շնորհիվ մենք դուրս եկանք բանտից։ Կրկնապատկել ձեր ջանքերը, հավատացեք, որ փոքրիկ այդ հավատը, որը ավազահատիկի չափ կարող է լինել, սարեր է շուռ տալու։ Մեր երկիրը հիմա անկել է մի այնպիսի գահավիժող ընթացքի մեջ, որ ոչ մի շոու, հարյուրամյակի շոու չի կարող ծածկել այն տնտեսական ճգնաժամը, այն արտագաղթի այն ալիքը, որը կա։ Եվ մենք ենք, այն մարդիկ են, որոնք պայքարում են, որոնք իրենց մեջ ուժ են գտնում, ցույց տալու, որ փոքր անգամ ուժերը կարող են հասնել արդյունքի։ Բոլորիս ցանկանում եմ հոգու կորով եւ համառություն։